Առեքսինբանկ Գազպրոմբանկի խումբ փակ բաժնետիրական ընկերության կողմից նախաձեռնած ամենաֆինանսական ստեղծագործություն մրցույթի հաղթողների անուններն արդեն հայտնի են։ Ամենաֆինանսական ստեղծագործությունը հեղինակային աշխատանքների մրցույթ էր, նվիրված բանկային եւ ֆինանսական ոլորտին։ Մրցույթն անցկացվում էր լուսանկարչության, գեղանկարչության, պատկերազարդում, բանաստեղծություն, երաժշտական ստեղծագործություն, ծաղրանկար, կարճամետրաժ ֆիլմ, տեսանյութ եւ այլ անվանակարգերում։ Իրականում նպատակ ենք հետապնդում ստանալու եւ տեսնելու, թե որքանով են ակտիվ մեր Facebook-ահայությունը ֆինանսական ոլորտում եւ ինչ գաղափարներ կարող են առաջարկել։ Այն Facebook սոցիալական ցանցում անցկացվեց շուրջ 1 ամիս։ Մրցույթի ընթացքում ավելի քան 700 նոր անդամներ միացան Facebook-ում գտնվող բանկի խմբին։ Բանկն առաջարկում էր բոլոր ցանկացողներին իրենց աշխատանքները տեղադրել Facebook-ի Arexinbank Gazprombank Group խմբում, որտեղ իրենց համացանցի օգտատերերը գնահատում էին մրցույթի մասնակիցների կողմից ներկայացված աշխատանքները։ Ըստ այդմ անվանակարգում մրցույթի հաղթողները դարձան ամենաշատ լայքեր հավաքող։ Я это видео придумал из-за того, что многие придумывают видео по поводу денег, но никто не придумывает по поводу того, чтобы раздавать эти деньги. Идея этого видео состоит в том, чтобы, флешка, да, простая флешка, кажется, но она называется Money Flash. В смысле, она как молния, она быстро выдает деньги. И при помощи этого можно ее просто вставляешь в компьютер, она инсталлизируется и все автоматически делает. Только нужно ввести копии, сколько штук. И вот он так выдает практически на видео, как видно, это 1 000 000 копий. И человек богатеет. Есть Ашкатуме Мармавири Маснарчугу. Երբ որ գրեցին այդ պլակատը, որ կարդացինք, հենց նույն րոպեին 5 րոպեում նստած ստեղը գրեցին, ուղիղ 5 րոպեում։ Իսկ 3 արդեն մրցույթի անվանակարգերում հաղթողներին տրվեցին Mastercard Gold տիպի քարտեր, իսկ մյուս մասնակիցները Mastercard Standard Plastic քարտեր։ 16 հաղթողներ ունենք, Mastercard Standard, Mastercard Gold քարտեր, Mastercard Standard քարտերը նվիրվում են բոլոր նրանց, ովքեր որ մասնակցել են եւ անվանակարգում ներկայացել են իրենց հեղինակային աշխատանքով, իսկ Gold բոլոր նրանք, ովքեր անվանակարգում ամենաշատ լայքերն են հավաքել։ Նշենք, որ բանկի պլաստիկ քարտերի միջոցով քարտապաներին հնարավորություն է տրվում զեղչեր ստանալ ավելի 200 սպասարկման կետերում եւ ընկերություններում Հայաստանի ողջ տարածքով։ Անի Մարկոսյան, Արման Գրիգորյան, Սլաքեյում։